Ողջույն, այսօր նորից խոհանոցային ռուբրիկան է եթերում, ես Լիաննան եմ, Ես Նազիկն եմ, այսօր մենք կպատրաստենք շատ հետաքրքիր բաղադրատոմսերով ուտեստներ մեր գաղտնի բաղադրիչներով, ես կպատրաստեմ բրուսկետաներ, իսկ ես աղցան, կատնաշոր, ֆետա պանիր, բոբոկ, շատ համեղ։ Նազիկ ջան, դե ինչ նախուտեստ առանց դեսերտի, ես քաղցը շատ եմ սիրում, իսկ դու։ Այստեղ է, որ մեր ճաշակները ահավոր համընկնում են։ Այո, անպայման մենք այսօր դեսերտ կպատրաստենք, որը քաղցրակերերի համար է եւ ընդհանրապես չիչաղացնելու։ Շուտով կասենք ամեն ինչը ոնց։ Լիան ջան, դե արի ասենք տեսնենք ինչ բաղադրիչներ են պետք։ Լավացնես։ Այո, իհարկե։ Այս փոքրիկ հացիկներից են պետք չորահացեր, դդումի սերմեր, պոպոկ, խառը կանաչիներ, վարունգ, լոլիկ, զեյթունի ձեթ, օրեգանո եւ համեմունքներ, աղ, պղպեղ, այդպես հիմա դուք հորը ֆետա պանիր, կատնաշոր, բանան եւ natural balance կոկտեյլներ։ Կխոսենք քիչ հետո։ Հա, չմոռանամ ասեմ նաեւ կաթ, դդմիկուտ կտեսնենք, եթե էլի բան պետք լինի կավելացնենք։ Ընթացքում հնարավոր է իմպրովիզներ անենք։ Լիան, ես գիտեմ, որ դու շատ լավ բլոգ ես վարում, շատ լավ համով բաներ ես պատրաստում, նենց որ ես սիրով եկել եմ քեզ հետ։ Շատ շնորհակալություն, ես էլ եմ քո էջին հետևում։ Մի ժամանակ կար խնդանում էի խոհանոցի համար, ամբողջ օրս անցեր կանում խոհանոցում։ Դե հիմա այնքան եմ ուրախ, որ հիմա ավելի հեշտ, արագ պատրաստվող բաներ են ու ժամանակս խնայում եմ։ Բացի հեշտը, Նազիկ ջան, նաև wellness ապրանքանիշի օգտակար մեր կոկտեյլներով, սուպերով, ամեն ինչով համեմում ենք եւ իրանք ավելի օգտակար են դառնում ու առողջարար։ Ես հենց այդ նամյոկն էլ անում էի։ Այնքան եմ ուրախացել, որ գիտես ինչպես սա պատրաստում ես, բայց հանկարծ շտապ գործ ունես տեղ գնալու ու չես հասնում, ոչինչ չունես պատրաստ, բայց օգնության են հասնում։ Բաղադրատոմսով տանը բան եմ պատրաստել ու թողել եկել եմ այստեղ։ Սա վերջ։ Կուզես պոպոկը մանրացնեմ քո համար։ Չէ, լավ ես մանրացնում։ Մանրացնելուց լավ եմ։ Ուրեմն ես մանրացրեցի արդեն լոլիկը, հիմա ավելացնեմ մի քիչ կանաչին։ Շատ քիչ, որտեղ հետո ես վրան եմ դնում։ Ասեցիր մանրացնեմ կանաչին, գիտես ինչ հիշեցի։ Շուշանից եթերն եմ նայում, իդեպ եթե չեք նայել, անցեք ու նայեք։ Շուշուր այնքան լավ ասեց, ասում է գիտես ես խեմ կանաչին լավ կտրտում։ Կիսուրն ասովորացրել։ Կիսուրս ամեն ինչում համաչափ էր։ Հələ կոմած չեմ դրել։ Կիսուրը համաչափ հա սովորացրել քեզ։ Չէ, իմ կիսուրը գիտեք ինչ էր անում, որ կանաչին ուզում եմ մաքրեմ, մի անգամից դրեցի ու կանաչու էս պոչը, որ կտրեմ։ Կիսուրս ասեց, վայ, տենց կանաչի չեն մաքրում։ Այդպես տենց սովորեցի հատ կանաչի մաքրել, ես էլ եմ սովորել, բայց մի անգամ կիսուրից բռնացրել եմ, որ կանաչին ինքն կտրեց, ինքը ինձանից սովորեց հետո։ Հիմա պետքա պատրաստեմ այն սոուսը, որը քսելու եմ հացիկների վրա, դրա համար մեզ պետք են մեր wellness սուպերը։ Մեզ պետքա զեյթունի ձեթ, համեմունքներից կլցնեմ եւ այս սուպերից մեկ գտալ։ Դե ես գնամ տաք ջրի հետևից, որպեսզի բացենք։ Ես ուզում եմ կանաչիները ես կտրտեմ։ Հա։ Не доверяю։ Լավ։ Շատ անուշաբույր եմ։ Այսպես թանձրացավ, ինքը հեշտ կքսվի։ Չբռնեմ ես սկսեմ նոր։ Խոհանոցային ռուբրիկա։ Այո։ Մեկ էլ ինձ հյուր կկանչես, կասես հյուր եմ կանչել հայտնի TikToker, բլոգեր Լիաննային։ Լիանչուի։ Լիանչիկ։ Եվ օգտակար եւ գեղեցիկ ավելացնել դդումի կորիզներ։ Սիրունալի։ Աչքին հաճելի։ Բացի աչքին հաճելից Նազիկ ջան համար շատ օգտակար է, իմ ընտանիքի սիրելի նախաճաշերից մեկն է,
Ես չեմ կասկածի։ Դա եւ շատ օգտակար, մանավանդ որ ավելացրել ենք մեր wellness սուպերը, գիտես ինչ օգտակար են։ Համակրվում ենք երկուսը իրար հետ եւ առողջ եւ օգտակար սնունդ։ Ես էլ, նույնիսկ չի որ ես հետ եմ մնում, դե տեղից մենք գիտենք կաթամթեր կա, ինքը սպիտակուցներ են, մենք ստեղ ունենք սպիտակուցային համալիր պրոտեիններով, ես էլ սրանք ավելացնեմ, հա։ Այս փոքր հացիկների համար իրանք իսկականն են, այսպես գեղեցիկ, այսպես դրում ենք, նույնիսկ կարելի է չոփիկով ամրացնել։ ասեի ես հենց։ Հա։ Այս հացիկների ուրիշ տարբերակներ էլ կա, կարող ենք ձեթ քսել վրան, դնել վառարանը միկրոալիքային, մի քիչ տաքացնել, հետո նոր շարունակել վրան ամեն ինչը նորից հավաքել, դա էլ մի յուրահատուկ համա ունենում։ Գիտես, ես պատրաստում եմ տանը հենց սովորական նախորդ օրվա հացը, սիրուն կտրատում եմ, համեմում եմ։ Քանի որ շատ եղավ, իմպրովիզ անենք։ Հեսա կտաքացնենք այդ հացիկները։ Ես շատ եմ սիրում խոհանոց ու իմ էջում ես նկատել եմ ինչ ակտիվություն ա բերում իմ էջին, երբ որ ես խոհանոցում եմ լինում ու նկարում եմ այն ամեն ինչը, այդ օրը պետքա պատրաստեմ։ Տանեցիները սովորել են ու ամեն անգամ ասում են, բայց ես նկարում, որ ուտենք, վերջացրու նկարի, որ ուտենք, էլի։ Աչքիս ես էլ սկսեմ։ Ֆոտոները անում եմ, նոր հյուրասիրում եմ։ Իսկ դու նախորդ մտածում ես այդ օրը ինչ ես սարքելու։ Իմիջիալոց ինձ որ հարցնում են, ասում են, ինչ ենք ուտելու այսօր, ինչ եք պատրաստելու, ասում չգիտեմ, երբևիցե չեմ իմացել թե ինչ։ Սկսում եմ ու պախոդու ինքը ծնվում է այդ ամեն ինչը, էլի։ Չէ, որ ասեմ, տենց նախորդ մտածում եմ, ամբողջ գիշեր չեմ քնում, թե ինչ պետք է եփեմ, չէ, տենց բան չկա։ Առավոտը գնում եմ խանութ, ինչ տեսնեմ, այդ վաղտը ծնվում է։ Իսկ դու ամեն օր օգտագործում ես մեր wellness կոկտեյլները։ Գախնիկ ասեմ, ոչ մեկի չասեք։ Մոռանում եմ։ Ոնց մոռանում։ Դե տենց, բայց Առավոտ քնից ասանում ես մոռանում ես, սուրճ խմես, ջուր խմես։ Դե հենց այդ սուրճն այլի սա համահանում, սուրճը խմում եմ, ասում վաղ պետք է առաջինը wellness-ն անեի, բայց դե ոչինչ, մի փոքր Ես անցնում սուրճի է։ տեղը հիմա wellness կոկտեյլ եմ խմում, շատ հավես է։ Հա, Ոչ քաղցրի ցանկություն ունեմ, ոչ սուրճի։ հա, դե ես ուղղակի համեն եմ սիրում համեն, դրա համար չեմ կարողանում, բայց խմում եմ ընթացքում հիշում եմ ու խմում եմ։ Ես սուրճի գիտես ինչն եմ սիրում։ Կամպանիա։ Ոչ թե սուրճը։ Ներող կլինեք, բայց ինչքան էլ լավ կամպանիայով սիրեմ սուրճը, ես այդ մթնոլորտն եմ սիրում։ Հետո որ բոլորին հյուրերին ճանապարհում եմ, մի հատ մենակ իմ համար դնում եմ, մենակ վայելեմ։ Տենց անում, ասում եմ մենակ կոֆեն տվեք։ Հա, ես տենց եմ, դե հիմա ինչ ասեմ, հոգուս մեղքը։ Լիան ջան, կոկտեյլների որ համն ես սիրում հələ ասա։ Շատ շոկոլադն եմ սիրում, շատ։ Տարածվածը։ Ճիշտ է, ելակներն եմ խմում, վանիլն էլ, բայց շոկոլադը շատ եմ սիրում։ Հիմա այս պահին ելակն է։ Ու հետո իր հետ որ հատապտուղներ եմ խփում, միշտ մոշ եմ խփում կամ ելակ, ինքը շատ հավես է լինում համը։ Ես ուզում եմ ելակի կոկտեյլի համար ասեմ, երբ առաջին անգամ ես իմ տղաներին տվեցի, իրանք երբ բան համը դուրս չի գալիս ելակը բան, բայց ես ոնց գտա իր ձևը։ Սկսեցի կաթով անել, մի բաժակ կաթ, մի հատ բանան ու երկու քթալ կոկտեյլ։ Ես շատ հիմնականը ջրով եմ սիրում, շատ եմ սիրում ջրով։ Չէ, ես տղաներիս համար եմ ասում, որ կաթով եմ պատրաստում ու տենց սկսեցին խմել։ Հիմա իմ տղան մարզվում է, ես այն օրը իրան առաջարկեցի, ասացի, արդեն սկսի ես կոկտեյլը խմել, որովհետև դու ուժասպար կլինես, այդ էներգիա ես կորցնում ու մենակ սովորական կան հաց ուտելով այդ էներգիան չի լռանալու։ Ինքը պարունակում է սպիտակուցներ, ածխաջրեր, հենց այնա ինչ պետք է։ Խոսքդ համեմունքով կտրեմ, ես համեմեմ էլի չմոռանամ։ Սերբիբար, աղ։ Եվ մեկ էլ ցանկության այս հացիկների վրա կարող եք ձեր նախընտրած համեմունքները ավելացնել։ Օրինակ ես հիմա կավելացնեմ օրեգանո, ինքը յուրահատուկ համատալու։ Ես համեմունքների սիրահար եմ, անձամբ պատրաստում եմ համեմունքներ, առնում եմ տարբեր համեմունքներ ու
խառնում եմ այդ ամենը իրար։ Այն անգամ հաշվել եմ ուղիղ 17 համեմունք խառնել եմ իրար մի հրաշք բան։ Անգամ կարտոֆիլի, հա, տապակելուց էլ անգամ կարաս լցնես մի հրաշալի համոզի։ Օրեգանոն կարտոֆիլի հետ էլ է շատ համով։ Դե դրա համար հիշեցի կարտոֆելը էլի։ Դադամ։ Այս ամենից հետո հիմա ինչ ես կարծում ես ինչ եմ անում։ Ինչ պետք է ավելացնեմ։ Մեր պրոտեինային Այո։ Դու ճիշտ ես։ կոկտեյլը։ Իդեպ պրոտեինային կոկտեյլը ես խորհուրդ եմ տալիս բոլոր այն անձանց, ովքեր համերի հանդեպ ինչ որ նենց թիթիզություններ ունեն, եմ։ Ես չեմ ուտում, ես չեմ ուտում։ Բանանը չեմ սիրում համը, սենց սա լրիվ անհամ, հարուստ, համեղ ու այն նեյտրալ համ ունի։ Իմիջիայլոց չափաբաժինը հենց սրանով է։ Վայ չուտողի, համեցեք։ Հարցը նա չէ, որ համովա օգտակար է, հենց հարցը նա էլ է, որ օրվա ընթացքում զգում ես էներգիա, անգամ զգում ես, որ տրամադրությանդ վրա է շատ լավ ազդեցություն թողնում, այն որ տխուր ես, մի հատ կոկտեյլ սարքի ու խմի, այս է այն դեպքն է։ Մեկ էլ սիրուն ուտեստներն է տրամադրության վրա շատ լավ ազդում։ Մի փոքր կողանամ, որտև չի խառնվում կոկտեյլը, տեսար, էլ չես տեսնի։ Ֆիրմային գաղտնիքը կողքից տեսա։ Դե, որպեսի լավ ինքը խառնվի։ Ինը գտալու մասն է։ Եթե այս պրոյեկտը ձեզ դուր է գալիս, խնդրում եմ գրեք ձեր կարծիքները։ Մի քիչ է սառից ավելացնեմ, որովհետև այդպես շատ ավելի համով ու հաճելի է լինում։ Սիրունա չէ Նազիկ ջան։ Ու խմեմ քեզ։ Հիմա գնդիկներ կպատրաստենք մենք։ Արի քեզ օգնեմ։ Սկսար էլի թիթիզանել։ Հա։ Կարող ես էլ նսարքեմ։ Էլմի, վրա շոկեց։ Իմիջայլոց Այն որ մտածում եմ, դե ընդհանրապես Ամերիկայում չէ ծնվել փանքեյքը։ Մտածում եի, ասում եի, լավ, հայերեն ինչ ա լինելու, ու մի քանի բան եմ նայում։ Ու իսկականից ոչ մեկ չեմ կարողանում էլի այդպես բան։ Ոնց որ թավա, փան, քեյք, բլիթ, չէ, թխվածք։ Հայերեն հլպատկացնում ես ինչ ա լինելու։ Ավելանալ։ Ես ոնց որ մեր ֆիրմայի լոգոն է, սա պատրաստում։ Մինա ես կոմ։ Նախ չեմ նայում։ Գիտես նոր ինչ պատկերացրեցի, ասիր լոգոն ես պատրաստում մեր ֆիրմայի։ Արեշցիներով, արեշցիներ։ Եթե դուք այս հոլովակի տակ լիքը լավ բաներ չգրեք, վերջ։ Դա-դա-դա-դամ։ Վերջ։ Վերջ, դե լավ, շատ հիթիզացանք սիրելիներս, իրականում շատ հավեսով, հաճույքով ամեն ինչը պատրաստեցինք, ավելի շատ այս շտման պահն է, որ ինձ շատ գերում է, ես էլ դուք նկատեցիք չեմ, Լիան, Նազիկ, լոգո սարքեցի, սա հատուկ մեր համար։ Ոյ դե դաս լավ էլի, վայ, տղանցնեմ։ Նեղա չէ մեր համար։ Ոչ։ Մարդու սիրտ էլ լինի։ Նազս ամբողջ ընթացքում շատ խանգարեցի, որ սենց անցա։ Դες մի երբ յոլա էի տանում։ Ասենք գոնե կարենք ֆայմից մի քիչ սեղանը առաջ տարենք։ Նիետ, սենց լավ է։ Մենք վերադարձանք, գեղեցկացրեցինք մեր տարածքը։ Եղեք առողջ, սնվեք առողջ։ Մենք էլ Նազիկի հետ խմենք մեր պատրաստած կոկտեյլը, Նազիկ ջան։
Ուխա։ Լավ մարդկանց կենացը։ Շատ լավն է։ Իրականում ամեն ինչ հաճույքով, ամեն ինչ սիրով պատրաստեք եւ եթե հարցեր կլինեն, գրեք Հաստատ։ Մեկնաբանության Եթե մեջ։ սիրտ ու հոգի դնեք ուտեստի մեջ, չի կարա ինքը համով չլինի։ Շատ սիրով պատրաստեք, եղեք առողջ։ Սիրում եմ բոլորիդ։ Ես էլ։ Դե դուք գիտեք, որ ես սիրում եմ ձեզ բոլորիդ։ Դե խմեցինք։ Խմենք, որ տեսնեն խմում ենք։ Անմահական։ Իրոք մի մոռացեք մեր wellness պրոդուկտների մասին, իմացեք նրանք մեր անհրաժեշտ հանքանյութերն են, բաղադրիչներն են, բնական, միջայլոց, առանց շաքարի, բոլորի համար։ Համեցեք, սիրով ձեզ համար։ Իսկ մենք կհանդիպենք եւ հանդիպենք։ Լիան բասնան չենք ուտելու։ Հետո։ Վերջ։ Վերջ։ Կա տեղ չկա։ Սերվիսը համավեց։ Առաջարկեք ձեր։ Կրշկանորա։ Չի թողում խոսամ ես աղջիկը։ Նազիկ Լիաննա։ Լո